Partii Roja, որ այսօր մեզ խավարից լույսին արժանացրեց, մեր սկորին շնորհակալությունը բերենք Տիրոջը եւ փառավորենք նրա սքանչելի անունը։ Սիրելիներ, մեր ապրելը ուրախություն է եւ մեզ համար եւ Քրիստոսի համար, առավել Քրիստոսի համար, որ մենք իրեն հոգեով դաստիարակվենք եւ պատրաստվենք մինչեւ իրեն գալուստը իր արչեւ Սուրբ Հոգու ձեռքով կանգնելու։ Հավատացյալը, որ ծգտում ունի սրբության, ծգտում ունի մեր Տեր Իսուս Քրիստոսի խորհուրդները եւ պատվերները կատարելու, նա ուրախանում է, որովհետեւ իրեն Տիրոջ պատվերն է կատարում Քրիստոսը մանկությունից մինչև Գողգոտա, ոչ մի փառավոր կյանք չվայելեց։ Նա միշտ հալածանքի մեջ էր, միշտ նախադինքի եւ հետապնդման մեջ էր, մինչև Գողգոտա, ինչ որ անում էր երկրի վրա, նա բժշկություն էր կատարում, մեռելին էր հարություն տալիս, նա ասում էր մարդու միասեք, որովհետեւ իրեն օրերը լրացած չէր, նա պետք է բարի լուրը տարածեր, ինչ չափով որ ինքը նախասամանել էր, եւ դրանից հետո արդեն երբ որ իրեն գալու կարևոր ծրագիրը կատարեր, որ կամքի համեմատ, այն ժամանակ, երբ որ ժամանակ լրանար, ամեն բան պետք է վերջանար իրեն զոհաբերությամբ, իրեն խաչելությամբ, տանջանքով, մահվամբ և հարությամբ լուծեր խավարի գործերը, որը մեր մեջ ներթապանձել է Ադամից մինչև օրս և շարունակվել է մինչև Քրիստոսի գալուստը, այն մարդկանց մեջ, որոնք որ դեռևս չեն ընդունել իրեն, աշխարի մեջ են, խարխապում են խավարի մեջ, ասպացուկ է տանում, որպես յուրականչուր անձ ունենա փրկություն։ Ես շարունակելու եմ երրորդ մասը, սիրելիներ, և մաղթում եմ ձեզ լսելու ականջ և ընդունելու սիրտ ունենաք, փառավորեք Աստծուն, և մեծապատիվ ես գոհեմ Տիրոջից, որ իրեն առատ ողորմությունը հոսում է գետի նման բոլորիս մեջ, և ցանկանում եմ, որպես ձեր մեջը հոսի, և որևիցե մեկը անպատրաստ չգտնվի Քրիստոսի գալուստին։ Սիրելիներ, պայքարել է պետք, ինչպես մենք երկրորդ մասում խոսացինք Հրութի համար, որ նա մովաբացի էր, օրենքը ուրիշ էր, և Իսրայելի օրենքի համաձայն ճիշտ հակառակն էր, և ամբողջ Իսրայելը Հուդայի ժողովուրդը ցնցված էին իրեն կատարած աշխատանքով, որ նա քրմուի էր և պատրաստում էր երեխաներին զոհաբերելու քամով կուրքին։ Սիրելիներ, մենք այսօր ում ենք երկրպագել, մենք երկրպագել ենք ոչ թե քամով կուրքին, մինչև Քրիստոսին հանդիպելը, մենք պաշտել ենք սատանային։ Մենք չենք գիտեցե ում ենք պաշտե, բայց ի բնե մենք ծառայեն կեղե մինչև Քրիստոսի գալուստը։ Սիրելիներ, սա մեծ հնարավորություն է տվել Աստված և փառավոր ուրախություն յուրականչուր սրտերի մեջ, որ մեր հայացքը ուղղենք Աստծուն, վերջապես մինչև Քրիստոսի գալուստը հասկանանք մենք ում հետ գործ ունենք, մեր կյանքը ինչով վերջանալու, ուրախությամբ թե տրտմությամբ։ Այսօր եթե կա ճանապարհ, հնարավորություն Քրիստոսին մոտենալու և հավիտենական դժոխքից ազատվելու, մենք ունենք այդ հնարավորությունը, Քրիստոսն է մեզ պարգևել այդ հնարավորությունը հավատքի միջոցով, որ մենք ընդունենք Տեր Իսուս Քրիստոսին, իրեն կատարած աշխատանքը, որ մեղավորներիս համար կատարեց Գողգոտայի խաչի վրա և մեզ հավիտենական թողություն տվեց։ Սիրելիներ, մաղթում եմ ձեզի, աղոթք երեք ձեզի համար, որպեսզի Աստծո խոսքը առաջանա և Աստծո խոսքը ներթապանձի Սուրբ Հոգու զորությամբ ձեր մեջ, և ձեր կյանքը փոխվելով դառնաք Քրիստոսին, ձեր ընտանիքների մեջ խաղաղությունը տիրե, ձեր զավակների մեջ, և նոր կյանքով դուք սարտարվիք Քրիստոսին սպասելով, որ շուտով գալու է իրեն ընդրեալները հավաքելու, երկրի վրայի ճողվելու, այսպես է գրված Աստծո խոսքում։
Այսօր ես խոսելու եմ շարունակությունը հալածանքի վերաբերյալ, ինչպես հրութին հալածեցին Հուդայի ժողովուրդը, որ նա նախկինում եղել է, դատավորները դատարեցին, որպեսզի հրութին պատժեին, բայց Աստված, քանի որ իրեն սիրտը փոխվել էր արդեն, նա ընդունել էր Աստծուն, Աստված թույլ չտվեց և նրանց մեջ խաղաղություն գծեց և հետագայում է սիրելներ։ Հրութի պատմությունը գրվեցավ Սուրբ գրքի մեջ, որ մենք կարդում ենք ավելի մանրամասը, դուք կարող եք ծանոթանալ ինտերնետից Հրութի պատմությունը վերնագրով Շաբավենը։ Եվ այնտեղ լիարժեք արդեն դուք տպավորություն կունենաք Հրութի պատմության հետ, սիրելիներ։ Թող Տերը փառավորվի, Աստված ողորմություն անե, Օվանու ավետարան 5:31-32-ում գրված է. Հիսուս ասաց. Եթե ես ինձի համար վկայեմ, թե ով եմ ես, իմ վկայությունս ճշմարիտ չէ։ Պետք է, որ ուրիշները ինձի համար վկայեն, և այդ վկայությունը ճշմարիտ է, ոչ թե ես եկել եմ իմ կամքը կատարելու, հապա ինձ ուղարկողի կամքը կատարելու։ Փարտիրոջը. Եթե ինք Աստված լինելով իրեն համար չվկայեց, ով է ինքը եղել, ինչպիսի գործ է կատարել, որքան մենք, որ մեր, ոչ թե մենք մեզի պիտի ներկայացնենք, հապա Հիսուս Քրիստոսին, որովհետև մեր կյանքը փոխվել է Քրիստոսով, նա ավիդենական Աստված էր, բայց իրեն համար չվկայեց, նա բարձրացրեց իրեն հորը, և երկրպագությունը, նա ասաց, որ միայն արժանի է երկրպագության իմ հայրը, ինչի համար էր այսպես անում, որովհետև նա մարմնի մեջ էր։ Երկնքում երեք ազնվորությունից մեկ աստվածություն է կազմում, հայրը, որդին և Սուրբ Հոգին, բայց Քրիստոսը, որպես իրեն հայր Եհովան, գերադասում էր և մեծարում էր ավելի հորը։ Փարտանք Տիրոջը, այդպիսի մեծ խոնարհության համար, այդպիսի մեծ պատվի համար, որ ինքը արժանացրեց իրեն հորը պատիվ տալու ու հոր կամքը կատարելու, սիրելիներ, թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Երբ որ մեկը ինձի համար վկայի, ես գիտեմ, որ նրա վկայությունը, եթե ուրիշը վկայի ինձի համար, նրա վկայությունը ճշմարիտ է։ Սիրելիներ, մենք յուրաքանչյուրս ծննդական օրվանից, ծնված օրվանից մինչև օրս, սիրելիներ, մենք խարխապել ենք խավարի մեջ։ Խավարի գործերը մենք լիարժեք, լիակատար, ամբողջությամբ կատարել ենք։ Եվ մինչև հիմա է շատ հավատացյալներ շարունակում են կատարել, որովհետև նրանց մեջ վերեստին ծնունդը լիարժեք հաստատված չէ։ Կարող է նրանք Սուրբ Հոգով մկրտված են, բայց ժամանակ չեն տրամադրում։ Իրենք լիարժեք կրտնած չեն Աստծո ճշմարտությանը։ Նրանց շահագրգռվածություն և փափագը երկնայինը չէ։ Նրանք ուզում են միաժամանակ լինել հավատացյալ և աշխարհն էլ չթողնել, և շատ հավատացյալներ համակերպվել են այդպիսի պայմանի, բայց ես ասեմ ձեզի, արթնացնեմ ձեր միտքը։ Առանց Աստծո վրա հավատքի, անկեղծ հավատքի, մարդը չի կարող Աստծուն հաճելի լինել։ Այն, որ Աստծուն կմոտենա, և ինչպես Եբրայեցիների 11:6 է գրված, պիտի հավատա, որ նա կա։ Սիրելիներ, պիտի հավատա, որ նա կա, արտահայտությունը կամ խոսքը, սրա իսկական բացատրությունը
Եթե մենք հավատում ենք, որ Աստված կա, մենք լիարժեք պետք է հանձնվենք Աստծուն։ Այսինքն մարդում է ստիրում է անհավատությունը, որովհետև չերևեցած բաներին չի հավատում։ Եվ շատերն էլ ասում են, անգամ հավատացյալներից ինձ հարց են ուղղել. Արդյոք եղբայր, ով է տեսի Աստծուն, կամ որ մերելնի հարություն արե։ Ես նրան բացատրում եմ, Քրիստոսը խաչի վրա երկնքի ձորություն իջավ և երկրաշարժ տեղի ունեցավ, գերեզմանները պատրվեցին, շատ սուրբ ննջեցյալներ հարություն առան և մտան սուրբ Երուսաղեմ, երկնային Երուսաղեմ։ Ասում է, այդ գրվածքը կա, բայց ով է մեզանից տեսե։ Հետևաբար այս պատասխանը նշանակում է, որ ես չեմ տեսե, դրա համար լիարժեք չեմ կրտնում նրան։ Սիրելներ, սա դժբախտություն է։ Եթե մեկը Աստծո անվան համար կասկածում է, փրկությունը իր մոտը փակված է։ Եվ նրա սպասելը փրկության, եթե այդ վիճակով պետք է շարունակի, անիմաստ է։ Աստված կա և կմնա անկախ այն բանից, թե դու հավատում ես, ես հավատում եմ կամ մեկ ուրիշը հավատում է։ Հավատանք թե չհավատանք այդ օրը գալու է։ Որպեսզի մենք չկանգնենք Դատաստանի առաջ մեր անհավատության պատճառով, մեր հայացքը ուղղենք Աստծուն։ Որովհետև սիրելիներ, այս հնարավորությունը, որ Աստված տվել է յուրաքանչյուրիս, ժամանակն է, որ օգտվենք այդ հնարավորությունից, ժամանակն է, որ մեր հայացքը ուղղենք Աստծուն։ Աստծո անվան համար մեզի պետք է նախադեն անարգենել, իրենց ընկերությունից էլ անգամ զրգեն, հեռացնեն։ Անպատիվ խոսքեր ասեն Քրիստոսի համար մեզի, բայց դուք համբերող եղեք, սիրելիներ, համբերող եղեք։ Ուրեմն, մենք որ նախապես չենք ճանճնա Աստծուն և նրա գործերին, բայց Քրիստոսով մեզի ամենը հայտնի եղավ։ Որ նա Տիմոթեոսի գրքում ասում է, Քրիստոս Հիսուս աշխարհ եղավ, որպեսզի մարդկանց մեղքերը վերցնե, մեղավորը փրկելու։ Եվ մենք ընդունում ենք այդ փաստը, որ Քրիստոսը եկավ է բարի լուրը տարածեց երկրի վրա, և մենք յուրաքանչյուրս նրան ընդունեցինք և ճանչեցանք, որ նա է հավիտենական թագավորը, նա է մեր փրկիչը, մեր արարիչը, մեր հույսը, մեր ապավենը, մեր հարստությունը, մեր ուրախությունը, ամեն։ Փարտիրոջը սիրելիներ, եթե մարդը ճանաչում է հաղթական վիճակը, տառապանքը, նեղությունը և չարչարանքը, ոչ մի բան իրեն վրեն չի ազդում, եթե նա ճանաչում է։ Գիտե որ այս երկրի վրայի ժամանակավոր կյանքը անցնելու է շուտով։ Անբարիշտի գավազանը արտարների վրա հաճախակի պետք է չտիրե, որպեսզի արտարության մեջ բնակվողը իրեն ձեռքը անօրինության չերկրցնե։ Դանիելի մարգարության 6-րդ գլուխ, սիրելիներ, 10-րդ խոսքից, երբ որ մենք կարդում ենք, Դանիելը մի հրաշալի ազնվորություն էր, նա Աստծո հետ իրեն կապը պահում էր, չէր նայում թագավորի հրամանին։ Եվ Դանիելը օրական աղոթք էր անում, Աստծո հետ կապված էր,
Եվ հրաման էին արձագե։ Նրանք ովքեր թակավորի հրամանին չեն ենթարկվում և անտեսում են հրով արտագը, թակավորի գրված հրով արտագը նրանց առյուրների գուբն են գցելու։ Եվ որ Դանելը լսեց այդ ամենը, նա իրեն պադուանը բացում էր դեպի Երուսաղեմ, օրական 3 անգամ աղոթք էր անում։ Այն ազնավորությունները, որոնք չարախոս էին և չարագորություն էին սկսել Դանելի հանդեպ, նրանք թակավորին ասացին, որ ով թակավոր, մեկը կավոր, քեզի չի լսում, դու հրով արտակ ես գրել։ Ասացին, այդ ազնավորությունը մահվան է արժանի։ Ով է այդ ազնավորությունը, ասեցին, Դանելը։ Սակայն թակավորը տրտմեց, բայց քանի որ նա հրով արտակ էր գրել։ Բերեցին Դանելին, գցեցին առյուրների սոված գուբը։ Առյուրների սոված պահում են մարդկանց պատժելու համար։ Նրանք, ովքեր թակավորի հրամանին դեմ են դնում, գցում են առյուրների գուբը։ Դանելը առյուրների գուբը գցելով սիրելին էր, անգամ նրա պատմուճանը բանը հանեցին և գցեցին առյուրների գուբը և քարը դրեցին գուբի վրա և կնկեցին թակավորի հրամանով և գնացին, բայց թակավորը շատ տրտում էր այդ գիշերը, ոչ նվագարաններ կա բերել տվավ, ոչ ախոր ժելի կերակուր կերավ, նա տխրում էր, նա ցավում էր Դանելի համար և նա անգամ փոշմանել էր, որ այդ հրով արտակը անձամբ ինքն էր կնկե։ Առավոտյան կանող դերևս մարդիկ արթնացած չէին, նա եկավ հերվից ասելով, Դանիել, Դանիել, գուբին մոտենալով նա այդպես մեղմ ձայնով ասում էր, Դանիել, քու աստվածը կարող եղավ քեզի փրկելու, Դանիել, և Դանիելը գուբիս պատասխանում է, ոչ կաց իմ թակավոր, աստված ինձի փրկեց, որովհետև իր առջև և քո առջև անմեղադրելի եմ։ Թակավորը ուրախացավ, երբ որ լսեց, որ Դանելը ողջ է, ուրախացավ, հրաման արձակեց, որ բերեն այդ գուբի դուր, այդ քարը գլորեն մեկում, գլորեցին քարը, Դանելին հանեցին փոսից, Դանելի վրա բացարձակապես ոչ մի քերզվածք, ոչ մի բան չկար, ասված իրեն հրեշտակներին ուղարկել էր և այրուզների բերանը գոծեց, որպիսի Դանելին չվնասեն, որովհետև նա վստահել էր Աստծոն, սիրելն էր, սա մեծ հրաշք է։ Փորձության ժամանակ ասված կարեկցելու է յուրականչուր հավատարիմ իրեն զավակին, նրանք ովքեր լիարժեք հույսը դրել են կենդանի Աստծո վրա։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Դանելից սովորելու շատ բան ունենք, ինձանից սկսյալ։ Մի կասկածեք Աստծո վրա, Աստված հավիտյան է, կա և կմնա, ձեր հավատքը թող կենտրոնանա և աջի Աստծո վրա, թողեք անավատության բոլոր եկած ճանապարհները և հուշերը, որ Սատանան ձեզի հուշում է, թելադրանքները, որ կողմնակի թելադրում են քեզ, որ չկա Աստված, և մարդիկ անգամ անավատության մեջ ասում են, դու գժվել ես, դա հնարավոր չէ, մեր ազ մարդը կենտանանա, բայց Աստծո մոտ բնավ անկարելի բան չկա։ Սիրելի իմ քույրու եղբայրներ, տիրոջ անունը փառավորենք։
Որովհետև դեպ սիրելն էր Դանիելը ազնավուրած աստծոն էր ծառայում։ Դրա համար Սաղմոս 23:4-ում ասում է. Թեև մահվան շուկի ձորի մեջ ալպտտեն չարեն պիտի չվախնան, որովհետև դու ինձ հետ ես քուցուպն ու գավազանս իսկ մխիտարեն։ Սիրելներ, Դանիելը մահվան շուկի ձորի մեջ էր։ Եվ ինչն է ամենակարևորը, մարդիկ մտածում էին, թե այրուզները մի գուցե քնած են, կամ ինչ է պատահի արյուզներին, որ Դանիելին չոշոտեցին, եւ այդ բոլոր չարախոսներին բերեցին, նրանք ովքեր չարախոսել էին Դանիելի համար, նրանք գծեցին արյուզների գուբը, մինչև նրանց ոտքերը հատակին չասնելը, նրանց ոսկորների ձայնը լսվեց, եւ այդ ժամանակը ժողովուրդը փառք տվեցին Աստծոն, եւ թագավորը հրաման արձակեց. Այսուհետև ով որ Դանիելի Աստծո բան մսե, նրա տունը աղբանոց պիտի կոչվի, որովհետև չկա ասված մը բացի Եհովայից, որ կարող լինի այդպիսի հրաշ կատարել. Փառք Տիրոջը, Դանիելի կատարած աշխատանքը, որ գուբում կատարվեց վստահելով Աստծոն, փոխեց ամբողջ թագավորության միտքը։ Մենք այսօր քարոզում ենք հարուրներին, բայց մեկ հոգին է հավատում։ Բայց երբ որ կատարվի այդպիսի հրաշք, ես կարծում եմ, շատ չնչին մարդիկ կարող են անավատության մեջ մնալ, մեծամասնությունը կընդունեն Աստծուն որպես Տեր ու Փրկիչ, Փառք Տիրոջը։ Մենք մեր կյանքով, ապրելակերպով, մեր նվիրվածությամբ պետք է ապացուցենք, որ մենք Աստծո որդի ենք, փառավորվի Տիրոջ անունը, երկելով, քարոզելով, այցելելով, ծառայություն անելով, սպասավոր լինելով չէ փրկությունը, հապա Աստծուն անկեղծ ծառայելով է, բախշտերով ու երկրպագելով է, ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներ, որովհետև 91-րդ Սաղմոսում, սիրելիներ, շատ կարևոր համարներ է գրած, ես կարդալու եմ. Բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի հովանավորության տակ պիտի հանգչի, Տիրոջ համար պիտի սեմ, իմ ապավենս է և իմ ամրոցս, իմ ասվածս, որում կհուսամ, արտարև այն պետք է փրկեք ես, որ սորտի որոգայտեն, ապագանից ժանդամայեն, քեզ իր փետուրներով պիտի ծածկե, իր թևերու տակ պիտի ապաստանիս, անոր ճշմարտությունը վանմը և ասպար պիտի լա քեզի, պիտի չվախենած գիշերվա զարուրանքեն և գիշերը թրջող նետերեն, ոչ ալ մութ տեղը պատող ժանդամայեն։ Կեսորվան ատենը սատկեցնող հարվազներեն, 1000 հոգի քո կովետ ու 10,000 հոգի քո աշկոմետ պիտի ինան, բայց քեզի հարվազմը պիտի չմոտենա, միայն քո աչքերով պիտի տեսնես ամբարիշների հատուցումը, որովհետև դու իմ Տերս ես, իմ ասվածն ես, բարձյալը քեզի ապաստարան արիր, ամեն։ Փառք Տիրոջը, Դանիելի Աստվածը պայեց Դանիելին գիշերվա զարուրանքը, որ վերևը փակած էր գուբի, վիրևը փակած էր կարով, և մթության մեջ էր Դանիելը, նա չվախեցավ, որովհետև Աստված նրա հետ էր, թող Տերը փառավորվի։ Առաքյալի խոսքը, որ նա համարձակ ասում է, սիրելիներ, մենք բոլորս չենք կարող ասել այս ամենը, բայց առաքյալ հասել էր դաշտանի և ասում էր. ուրեմն ով պիտի զատե ինձ Քրիստոսի սերեն, Հռոմայեցի 8:35,
տարապանքը, հալածանքը, սովը, մերկությունը, վտանքը, ամեն օր քեզի համար կմեռնենք, ոչխարի նման մորտվելու կտարվենք, առաքյալը հասել էր այդ վիճակին, և նույնն է ուզում է, որ մենք հասնենք, փառք Տիրոջ սիրելիներ, եղբայրը եղբոր հետ պատերազմի է մտնում, մեկը մեկին չեն հասկանում, մեկը մեկին դժգոհություն են հայտնում, կայտակվում են մեկը մեկից, լկում են եկեղեցին, ումից են կայտակվում, սիրելի եղբայրներ և նաև քույրեր, ինչ որ ուզում ես մարդիկ քեզի անեն, նույնը դու արա, դու օրինակ եղիր եկեղեցում, որպեսզի յուրաքանչյուր սպասավոր քեզանից սովորի հեզություն և խոնարհություն և իրեն կյանքն է փոխվի, մենք հանդիմանելով, դիտողություն անելով, վիրավորվելով և եկեղեցին լակելով չենք կարող իրավիճակը փոխել, միայն մեր համեստությամբ, միայն մեր խոնարհությամբ, աստվածպաշտությամբ կարող ենք մարդկանց կյանքը փոխել, փառք Տիրոջը, աղաչում եմ ձեզ եղբայրներ, քույրեր, որպեսզի այսուհետև մենք հետևենք Քրիստոսի օրինակին, և Քրիստոսը երկրի վրա ինչպես էր մարդկանց հանդեպ, ինչպեսի վերաբերմունք էր ցուցաբերում, մենք էլ նույն մտքով զինվենք, թող Տերը փառավորվի, և երկրի վրա ապրելու ընտասքը, որ գրված է Մատթեոս 6:31, ուրեմն հոգմի երեք, ձեր սրտերի մեջ ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք, որովհետև նույն Մատթեոս Ավետարանի 6:8 ասում է, Աստված գիտե ձեր ամբողջ պետքը, ինչ է ձեզի պետք, դեռ դուք իր մեջ խնդրած. Եթե մենք խնդրում ենք երկրավոր բաներ, դրանք միայն Քրիստոս ասաց, որ դրանք անհավատներն են խնդրում. Ուրեմն Սաղմոս 33:18-19, Տիրոջ աշկերը իր մեջ վախեցողներին, և իրեն ականջը, իրեն ողորմության ուսացողների վրա է, անոր անձը մավվանե փրկելու և սովի ժամանակ զանոնք ապրեցնելու համար է, փառք Տիրոջը սիրելիներ, Աստված հոգ է տանում մեր երկրավոր կյանքին ինչ է պետք, եթե մենք խնդրում ենք երկինքի արկայություն և անոր արտարությունը, Մատթեոս 6:33, Աստված ամեն բան մեզի պատրաստ է տալու, այսինքն հոգևոր առաջընթացման համար, կարող է մարդիկ շատ բաներ ուրիշ երկրավոր հաջույքների համար են խնդրում, դրանք Աստուծ չեն ստանալու, որովհետև դրանք մարմնի պահանջներն են, հոգու պահանջների համար ինչ որ պետք է քեզի խնդրելու, Աստված կարող է տալ, և չի ուշացնելու. Եկրորդ Տիմոթեոս 2:19-20 գրված է, Տիրոջ հիմը հաստատուն կմնա և այն կնի կունի, Տերը կճանճնա անոնց, որոնք իրենն են, անիրավություն է մեկտի կենան անոնք, որ Քրիստոսին կպատկանին, որովհետև մեծ տան մեջ ոչ թե միայն ոսկե և արծաթե ամաններ կան, հաբաբ, փայտի և հողի ամաններ էլ կան, ոմանք պատվի համար են օգտագործվում, ոմանք էլ անարգանքի համար, եթե մեկը իրեն անձը անարգ բաներից մաքրե, անիկա պատվավոր անոտն պիտի կոչվի Տիրոջը պիտանի, սիրելիներ, հասկացանք, որ եկեղեցու մեջ մեզ տունը եկեղեցին է խորհրդանշում, տարբեր ամաններ կան,
Ոսկե արծաթե փայտե օղի ամաններ, սիրեններ մի մնաք այդ կարկավիճակի մեջ, հող եւ փայտ անունով։ Ձեր անձերը մաքրեք հոգիի միջոցով ճշմարտության անազանդվելով։ Հոգիի միջոցով երբ որ մաքրեք ձեր անձը, ամեն ինչ կհարթվի, ամեն ինչ կնորոգվի։ Փայտե ողի ամաններից կփոխվեք ոսկի եւ արծաթե ամանների։ Եվ շատերն է ասում է, որ Աստված այդպես է նախասամանել, ոչ սխալում ես, սիրելի հոգի, Աստված չի նախասամանել, նախասամանությունը քեզանից է։ Ծուլության մի վերջացրուք հոգևոր ընտասկը, դիմե Աստծոն, որպեսզի այդ վիճակից քեզի ազատի և իրեն առջև անբիծ և անարատ կանգնես և քո ներքնաշխարհն էլ խաղաղությամբ լեցված։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Սաղմոս 84:5-8 խոսքերը. Երանի այն մարդուն, որը զորությունը քեզ մեջ է և քո տանդ մեջ նրա ճանապարհները կան, կան քո սրտի մեջ կա Աստծո երկնային ճանապարհները, հոգևոր ճանապարհի մեջ արցունքով անցած մարդը, որ արցունքով է սկսում է վերջացնում իրեն հոգևոր ճանապարհը, երկնային հորդարատ անձրևները պետք է ծածկեն նրան, օրնության անձրևները, անոնք զորությունը զորություն պիտի անցնեն, մինչև Սիոնի մեջ Աստծո առաջ ներգայանան։ Սա փառավոր վիճակ է, սիրելիներ։ Այդ ճանապարհը կոչվում է նեղ, փշոտ և քարքարոտ ճանապարհ, որ մենք անցնելու ենք։ Եթե քո սրտի մեջ համաձայնվում ես անցնելու նեղ, փշոտ և քարքարոտ ճանապարհը, դու ուրախությամբ կավարտես քո ընտասկը, ասպարեզի ընտասկը, որ վազում ես դեպի վերին մրցանակին հասնելու կասնես, և կստանաս այդ մրցանակը Տեր Հիսուս Քրիստոսից։ Ինչպես անցան մեր Տերը, անցավ մեր Տերը Հիսուս Քրիստոսը ծնունդից մինչև Գողգոտա, տառապանք քաշելով, հալածանք կրելով, նախադինքի և թուկին չտասկեց իր երեսը։ Քրիստոսի չարչարանքը մանկությունից մինչև Գողգոտա ասնելը, նա որոնման մեջ էր, մեր կյանքն էլ այդպես պիտի ասնի, ճշմարիտ հավատացյալի կյանքը այդպես պիտի ասնի, սիրելիներ, ինքը տակար է, որոնք պետք է փորձվին, սիրելիներ, Քրիստոս ասաց, եթե դալար փայտին այդպես հրեցին, չորին ինչ պիտի լինի։ Նա դալար փայտներ։ Մատթեոս Ավետարան 12:20, ճախճախված եղեկը պետք է չփշրե, ու պլպլած պադրունքը պիտի չմարի, մինչև արտարությունը հաղթանակի հասցնե։ Բարդ տիրոջը, սիրելիներ, ճախճախվել էր Քրիստոսը, բայց լիարժեք կատարեց իրեն աշխատանքը և փառքով ննջեց և հարություն առավ, աշակերտներին հորդորեց և բարձրացավ երկինք և սպասում իրեն որդիները, Սուրբ Հոգևոր մշակելով և դաստիարակելով պատրաստելու իրեն կարուստին։ Երկրորդ Պետրոս 2:9, Տերը գիտե բարեպաշտները փորձությունից ազատել և անբարիշները և անավանդները դադաստանի օրվան պահել։ Բարեպաշտները փորձությունից ազատել։ Այսօր մի վախենա, երբ որ փորձությունը քո վրա բորբոքվի։ Մենք Տեր ունենք,
Եվ աստված ունենք մեր հայրը մեզի համար հոգ է տանում սիրելիներ։ Ինչ է բարեպաշտության անելիկը կամ բարեպաշտի անելիկը ինչ է։ Եկրութ Կորնտացի 4:10-11-ում է գրված. Ամեն ադեն Քրիստոսի մա մեր մարմինների մեջ կկրենք, որպեսզի Հիսուսի կյանքնալ մեր մականացու մարմինների մեջ հայտնի լինի, փառ Տիրոջը սիրելիներ։ Ինչ հրաշալի Տեր ունենք, սիրելիներ, որ պատրաստ է ամեն բանում մեզի օգտակար լինել, որովհետև մենք որ կենտանենք Քրիստոսի համար կմատնվենք, որպեսզի Հիսուսի կյանքնալ մեր մականացու մարմինների մեջ հայտնի լինի, ամեն։ Փառավորենք նրա անունը, սիրելիներ։ Ես համաձայն եմ Քրիստոսի խոսքին, վարդապետությանը անգամ իր մահվան համար մեռնել, մինչև մահվանը, մահվան աստիճանով մեռնել, տանջվել, միայն հասնել Քրիստոսի գալուստին իր առջև կանգնելով։ Առաքյալը հասած էր, սիրելիներ, և համաձայն էր անգամ, և ուրախացնում է մեզ, որ Գաղատացիների 2:19-20-ում է ասում. օրենքով մերա օրենքին, որպեսզի Քրիստոսով կենտանի լինեմ, Քրիստոսի հետ խաչ էլա կենտանի եմ, ոչ թե ես, հապա Քրիստոսը կենտանի է իմ մեջ, որ ես ապրում եմ Աստծո որդու հավատքով եմ ապրում, որ իր կյանքը ինձ համար մաննեց, անուշահոտ պատարագ զո ըլլալու ամեն փառ Տիրոջը, սիրելիներ։ Սիրելիներ, սա ուրախություն է, այս ուրախությունը Աստված ուզում է տեսնել բոլորիս մեջ, բոլոր իրեն հավատացողները, որ եկեղեցի են հաճախում, ուզում է տեսնել բոլորի մեջ, փրկությունը բոլորի համար է պատրաստված։ Առաջի Պետրոս 4:2-3 Քանզի որ Քրիստոսը մեզի համար չարչարվեցավ մարմնով, դուք ալ այն մտքով զինվեցեք։ Քրիստոսը, որ մեզի համար չարչարվեցավ, մեղանչել է դատարվեցավ, այսինքն չարչարանքը մեզի բերում է մեղքից ազատագրման, մենք դատարում ենք արդեն մեղանչել, մենք լիարժեք մեր հույսը դնում ենք կենտանի Աստծո վրա, ամրապնդվում ենք հավատքի մեջ, որպեսզի ոչ թե մարմնի մնացած ադենը Աստծո ցանկությունների պես վարվինք, հապա Աստծո կամքի մեջ ապրինք մեր մարմնի մնացած ժամանակը, ամեն, փառ Տիրոջը, ամբողջ կյանքով նվիրվինք Տեր Հիսուս Քրիստոսին, ամեն օր պատրաստ լինել Քրիստոսի համար մեռնելու։ Առաջի Կորնտացի 15:31, որ Պողոս Առաքյալն ասում է, ես ամեն օր մեռնում եմ, ամեն օր Քրիստոսի համար չարչարանքը և սպառնալիքը, տանջանքը, քարկոծումը, անարգանքը ես տանում եմ, մեռնում եմ ամեն օր։ Սիրելիներ, Պետրոս Առաքյալը առաջին նամակում 4:12-13 խոսքում ասում է. Օդար բան մի սեպեք այն նեղությունը, որ բողբոգված գալու է, ձեզի փորձելու համար գուկա, որպես թե օդար բան հանդիպած է, հապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդագից եք, որպեսզի անոր փառքի հայտնված ադենն էլ ցնծության մեջ ապրինք, ուրախանանք, ցնծությամբ ուրախանանք։ Օտար բան մի համարեք, մի ասեք թե ես իշխան բան է մեզի հանդիպա, վախր մենք հավատացյալ ենք, ինչ իրավունք ունի ես փորձությունը մեր վրա գա, Աստված ինչու չի պաշտպանում,
Սրանք բոլորը սիրելին էր անգրագիտությունից է գալիս։ Աստծո լիարժեք գիտությունը նրանցից բացակայում է, դրա համար նրանք կասկածում են։ Մտածում են, եթե հավատացյալ են, ուրեմն առողջ փառող կյանքով պետք է ապրեն, ոչ մի փորձություն պիտի չկա։ Եվ այդպես պետք է ուրախությամբ իրեն ընտասկը կատարեն առանց փորձությունների։ Դուք չարեչար սխալվում եք, սիրելիներ։ Աշխարը մեզ պետք է ադի, նախադի, արհամարի։ Ուրախացեք, երբ որ մեզի չարչարում են Քրիստոսի անվան համար, ուրախացեք, փառքի և զորության օգին ձեր վրա հանգճած է, փառք Տիրոջը, սիրելիներ։ Եկրորդ Տիմոթեոս 2:11 Այս խոսքերը հավատարիմ են։ Անորդ պետք է, եթե մենք անորդ մերանք, անորդ պետք է ապրենք, եթե համբերենք, անորդ պետք է թակավորենք էլ։ Ինչ հրաշալի խոսքեր են։ Հավատարիմ է սա նշանակում։ Եթե մենք անորդ մեռնենք, անորդ պետք է թակավորենք էլ։ Եթե համբերենք, այդ թակավորությունը գալիս է համբերությունից հետո։ Հասկացանք ճշմարտությունը, սիրելիներ։ Եբրայցից 3:1 Սիրելի եղբայրներ, երկնային կոչումին մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին Իսուս Քրիստոսին։ Ինչ էր ասում մերտեր Իսուս Քրիստոսը։ Ճշմարիտ քրիստոնյան հալածանք պիտի կրե։ Եթե դու քեզի ճշմարիտ քրիստոնյա ես համարում, հալածանք պիտի կրես, եթե ճշմարիտ չես, հալածանք չես կրում։ Ուզում ես հալածանք կրես, ուրեմն ճշմարտությանը փափակ պետք է ունենաս։ Որպես որդին իր տան վրա, որի տունը մենք ենք, 6-րդ խոսք, միայն թե այն համարձակությունը և հույսին պարձանքը մինչև վերջ հաստատ դրնենք, Փառք Տիրոջը։ Մենք ենք Քրիստոսի տունը, որ ասում է, ինչպես որդիմը իր տան վրա, և իրեն տունը մենք ենք, այսինքն ինքը անկյունաքարն է, մենք շարունակելի քարերն ենք, և կազմում ենք հոգևոր բնակարան Աստծուն հաճելի պատարակներ մատուցանելու, Փառք Տիրոջը, սիրելիներ։ Դրա համար, որպես իրեն տունը, փոթորիկներ պետք է բարձրանան, որպեսզի մեր հավատքը փորձվի, թե մենք մեր հավատքը ինչի վրա ենք կառուցել, ավազի վրա, թե աբարաժի վրա։ Հրոմայեցի 8:18 գրված է, մեր վարգյանական թեթև նեղությունները բանմը չեն գալի Փառքի համեմատ, ոչնչություն են։ Սիրելիներ, կարելի է թեթև նեղությունները կամ կարճ նեղությունները երկնային Փառքի հետ համեմատել, դրանք արագացնելու են, վարգյանական, բայց հավիտենական կյանքը հավերժական է, այսինքն ոչ սկիզբ ունի, ոչ վախճան ունի։ Ուզում ես մտնել հավիտենական կյանք, ուրեմն, սիրելիներ, նեղությունները անխուսափելի են քո վրա, որովհետև այդ նեղությունները ու չարչարանքները կամ հալածանքները դրանք քեզի համար են և ինձի համար, որպեսզի մեր հոգևոր արմատները խորանա աստվածպաշտության մեջ, Փառք Տիրոջը։ Եկրորդ Թեսաղոնիկեցի 5:6 խոսք, ուրեմն եղբայրներ, արթուն ու զգաստ եղեք, այսինքն մեզ ինչ է պետք, արթնանալ հավատքի մեջ, զգաստանալ հավատքի մեջ, սիրելիներ, եթե մենք զգաստ չենք, արթուն չենք, չենք կարող հարատևել։ Եբրայեցիներ 10:35 գրված է, ձեզ մի ձգեք այն վստահությունը, որ մեծ վարսկի հատուցում ունի։ 36 խոսք,
Դեզի պետք է համբերություն, որպեսզի աստո խոսքը ընդունելով, կատարելով փրկությունը շարանգեք։ Թող Տերը փառավորվի։ Աստծո կամ կանելով խոստումները ժառանգեն, Փառք Տիրոջը։ Հակոբոս 5-րդ գլուխ, 7-րդ եւ 8-րդ խոսք։ Ուստի համբերող եղեք, մինչև Տիրոջ գալուստը։ Երկրագործը կսպասե իր պտուղին, պատվական պտուղը ստանալու։ Մինչև առաջի և վերջի անձրևները առնե։ Համբերությամբ կսպասե։ Դու կալ համբերությամբ ունեցեք սրտենիդ հաստատ բռնելով, որովհետև Տիրոջ գալուստը մոտ է, Փառք Տիրոջը սիրելներ։ Մենք պետք է համբերությամբ սպասենք Տիրոջ գալուստին։ Ես կարող եմ նորից ասել, ամեն քարոզների մեջ ասում եմ, որ նրանք, ովքեր հաստատուն չեն դերևս, հաստատվեք։ Արդեն իսկ ոդնածայինները լսվում են Քրիստոսի գալուստի վերջի վայրկյաններն են ապրում։ Սպասում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Առաջի Տեսաղոնիկեցի 5-րդ գլուխ 6-րդ խոսք։ Ուրեմն չքնանանք ինչպես ուրիշները, արտուն և զգաստ լինենք։ Սիրելներ, մեզի պետք է զգաստանալ հավատքի մեջ։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 4-րդ խոսք։ Որպեսզի հովվապետի երեցած ադենը, եվ որ դու համբերես, փառքի և անտառան պսակը պիտի ստանաս, պիտի տրվի քեզի։ Տեսեք թե ինչ Աստված հատուցում ունի մեզի տալու ուրախության համար, փառքի և անտառան պսակ։ Սրտանս փառավորենք Աստծուն, սիրելի քույրեր, եղբայրներ։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 10-րդ խոսք։ Բոլոր շնորներու Աստվածը, որ մեզի հավիտենական կյանքի փառքին կանչեց Քրիստոս Հիսուսով միջոցով, քիչ մադենը նեղությունը կրել են յետքը, ինքը թող ձեզի կատարյալ ընե, ձեր մարմին օգին շունչը անարատ պահե։ Թող Աստված ձեզի զորացնե, հաստատե և հիմնե, կատարյալ ընե, հավիտյանս հավիտենից, թող Տերը փառավորվի։ Սիրելներ, ամփոփելով այս թեման, ես խնդրում եմ ձեզ Աստծո ողորմությունով, սիրելի քույրեր, եղբայրներ, նրանք, ովքեր միշտ լսել են, ագաժները գոտել են, և նրանց մեջ փոփոխություն չկա, միշտ լսում են, բայց չեն փոխվում, Եբրայեցի 3:7-ում գրված է, եթե այսօր նրացայինը գլսեք, ձեր սրդերը մի խստացրեք, այսինքն դառեք Աստծուն, ընդունեք Քրիստոսի վերասպրկությունը, ճշմարտությամբ ծառայեք նրան, և ձեր հայացք ուղղեք Աստծուն, խնդրեք Տիրոջ ողորմությունը, կտությունը։ Քանի դեռ պատուհանները բաց է երկնային, լսում է Աստված մեր խնդրվածքը, շուտով փակվելու է, փակվելու է, և մեր ձայնը այլևս չի լսվելու։ Սիրելներ, երբ որ փրկությունը արդեն փակվի, Քրիստոսի գալուստն է, ինչքան էլ ուզում ես աղաղակե, արդեն իսկ ուշ է։ Քանի դեռ մենք ունենք ժամանակ, հիմիկվանից սկսենք մեր աբաշխարությունը, եթե մենք լիարժեք դառնաս չենք Քրիստոսին։ Մեր հայացքը ուղղենք կենդանի Աստծոն,
Հավիդենական օրը Սուրբ փոքու առաջնորդությունը թող լինի մեր սրտերի մեջ Աստծո խոսքի ներգործությունը թող քանդե մեր բոլոր հիմնադակ Ադամի չարանգած բոլոր անավադության եւ պղծությունների եւ ցանկությունների բոլոր ցանկը Ազատագրե մեզի մեզանից եւ մեզի արտարության ճանապարհով տեղափոխի երկինք դա Սուրբ փոքին է անելու եթե դիմես նրան եթե նրա երեսը փնտրես եթե խնդրես պիտի գտնես թող Տերը փառավորվի Աստված զորացնե ձեր բոլորի հավատքը ես հավատում եմ սիրելիներ Աստծուն Աստծո մոտ բնավ սիրելիներ չկա որ խոստանա եւ չկատարի չկա այդպիսի բան այդ պտուղները սատանայից են Աստված մտադիր է յուրաքանչյուրիս համար որ մեզի արժանացնե երկինքի արքայություն եւ ուրախությունը վայելեն Քրիստոսով Հավիդյանը Սավիդենից նրանունը փառավորելով ապրենք Հավիդյանը թող Տերը փառավորվի Տերը զորացնե սիրելիներ յուրաքանչյուր մեկին որոնք որ իրենց հայացքը Տերևս Աստուն ուղղած չեն եւ մենք բոլորս էլ սպասենք այն երջանիկ հույսին Հիսուս Քրիստոսի գալուստին ամեն